Բարի երեկո, խոսքի իրավունքն արդեն եթերում է, Թաթուլ Պետրոսյանի հետ ենք զրուցելու, բարի ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Բարի ձեզ։ Ռուս խաղապահները դուրս են գալիս Արցախից, 3 Կրեմլն էլ հաստատեց այդ լուրը, հիմա ինչ էլ ընդհանրապես հույս չունենանք, որ գոնե որոշ թվով արցախցիներ կվերադառնան իրենց օջախները։ Նախ վերիշենք, որ ռուսական խաղապահների գոյությունը Արցախում պայմանագիրը կնքվեց եւ հաստատվեց 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, 5 տարվա ժամկետում։ Եվ այդտեղ նաև նախատեսված էր, որ այդ 5 տարուց հետո կարող է երկարաձգվել, եթե երկու կողմերը համաձայն են դրա երկարաձգման։ Բայց հիմա ռուսական խաղապարները դուրս են գալի Արցախից։ Հիմա նույն ռուսական իշխանությունները հետևյալն են մտածում, ես կարծում եմ, նրանց այնտեղ մնալը ինչ է տալու, ինչ նպատակ է հետապնդում։ Եթե Արցախում չկա արցախցի, եթե այնտեղ անվտանգային համակարգ ապահովելու համար բնակչություն չկա, այնտեղ ու մնալու հետևանքները ինչով են, ինչ են տալու։ Գումարած, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ոչ ժողովուրդ, այլ իշխանությունները գտնում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, գտնում են, որ Արցախի բնակիչները վերադառնալու որևէ հիմքեր չունեն Արցախ, եւ որևէ պայմաններ չի ստեղծվում դրա համար, գումարած Արցախի իշխանությունների վտարանդի կառավարությունը հանդիսանում են Հայաստանի անվտանգության համար սպառնալիք, ռուսական զույնպատիշ ուժերի մնալը այնտեղ որևէ իմաստ չի թողնում։ Բնականաբար նրանք որոշակի խմբականակ կպահեն, ըստ էգեկությունների շուրջ 500 զինվորական կմնան այնտեղ, բայց նրանց մնալու հիմնական սկզբունքը պետք է լիներ Արցախում անվտանգությունը կամ Արցախի ժողովրդի վերադարձի հետ կապված հարցերը, որոնք այսօր մեր իշխանությունների կողմից բացարձակ առաջնահերթություն չունեն։ Ռուսաստանը չի ուզել, որ մնան խաղապահները, թե այլևս անհնարին է դարձել։ Ռուսաստանը կկարողանար իր խաղապահներին պահել Արցախում, եթե ունենար հայկական կողմի աջակցությունը, այսպես ասենք։ Հաստատապես, եթե հայկական կողմի աջակցություն ունենար, ռուսական զորքերի դուրս բերումը կամ Արցախի բնակչության այսպիսի ցեղասպանություն իրականացնելու որևէ հիմքեր չէր առաջանա։ Չէ՞ որ մենք բոլորս լավ տեղյակ ենք, որ սեպտեմբերի 19-ին այդ հարցակումը Էլդողանը նույնպես հայտարարեց, որ մի քանի օր առաջ տեղյակ եղել Նիկոլ Փաշինյանը։ Եվ հիմա ռուսական զինված ուժերի այնտեղ մնալը իմաստազրկվում է։ Բայց եթե մենք արդեն փորձենք հասկանալ, թե ռուսական ուժերը, զինված ուժերը ինչ շահ ունեն այնտեղ մնալու եւ դուրս գալուց հետո ինչպիսի, ասենք, անվտանգային խնդիրներ կունենան, դա մեծ կայսրությունների համար կարծես թե եվրոպական խնդիր է։ Նրա համար էական չի այնտեղ հիմա զորք կունենա թե ոչ, շատ կունենա թե քիչ։ Ռուսաստանը այսօր իր շահիրը հետապնդում է Ադրբեջանի ու Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորման միջոցով։ Նա Ուկրաինայում լուրջ խնդիրներ ունի եւ բնականաբար նրա համար առաջնահերթությունը Ուկրաինան է, ոչ թե Հայաստանը կամ Արցախը։ Ռուսական ազդեցությունը վերջին հաշվով Կովկասում դուրս բերելու այսօրվա իշխանությունների քաղաքականությունը միևնույն է, արդյունքի չի հասնելու։ Կարող ենք համարել, որ ՌԴ խաղապահների դուրսբերումը Արցախից ազդանշան է այն մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը վերջնականապես դուրս է գալիս Հարավկովկասյան տարածաշրջանից ընդհանրապես եւ հետեւապես հերթը 102-րդ ռազմաբազայինն է։ Ես այսպեսի ձևակերպում կտայի, աստված մի առասե, որ հանկարծ 102-րդ ռազմաբազան իդեմս նաեւ ռուսական սահմանապազորքերը դուրս կան Հայաստանից։ Մենք առիթ ունեցել ենք ասելու, Հայաստանի սահմանը գրեթե 1571 կիլոմետր է, գուցե մի փոքր սխալվում եմ։ Այդ սահմանի 84%-ը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ է, 85%-ը։ Այսօր մեր արևմտյան սահմանը, արևելյան ներողություն սահմանը բացարձակապես պաշտպանական որևէ հնարավորություններ չունի։ Լավ գիտենք Սյունիքի հատվածը, Վարդենիսի հատվածը, Սոտկի հատվածը, նույն Ջերմուկի հատված ինչեր տեղի ունեցավ, եւ սրանք բանակը կազմակերպեցին հենց այդ հատվածներում։ Եւ հիմա եթե ռուսական սահմանապահ զորքերը դուրս կան, 102-րդ բանակը դուրս կա, դուք չկասկացեք եւ մեր հանրությունը թող չկասկացի, որ նույն Թուրքիան կպահանջի Հայաստանի հետ եւս սահմանագծում սահմանազատում։ Չէ՞ որ այդ սահմանները ամրագրված են Սովետական Միության հետ, պայմանագիրը կնքված է Միության հետ։ Նրանց պատճառաբանությունը հանգիստ կարող է խաթարվել, այդ պայմանագիրը կարող է, կարելի ասել, լուծարել կամ պայմանագիրը չեղարկել այն պայմանով, որ Սովետական Միություն չկա, կա Թուրքիա, Հայաստան, հետևաբար նոր սահմանագծում պետք է իրականացվի։ Դուք պատկերացրեք երկու կողմից Հայաստանը ինչ վիճակում է հայտնվելու։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ այսօրվա խնդիրը արդեն Հայաստանի գոյություն ունենալ կամ չունենալու հետ է կապված։ Արցախը տվեցին իբրև թե հանգիստ ապրելու, հիմա Տաուշի մարզերն են հասնում,
հիմա վաղը մի սորը սամարապա զորքերը ռուսական դուրս գալուց կասկած չունենակ, որ թուրքական կողմը պնդելու է սահմանագծման սահմանազատման։ Իշխանությունները ներկայացնում են, որ իրականացվողը Տավուշում դա սահմանազատման գործընթացի շրջանակում է։ Կան փաստեր, որ հաստատում են, որ այդ սահմանազատման գործընթացը խախտում է մարդկանց իրավունքներն ու անվտանգությունը։ Տեսեք, սրանց այս հայտարարությունները, որ իշխանության առանձին թևը մյուսը մեկը մյուսին չի բռնում, և իրար հետ կարծես թե երբեմն նաև չհամաձայնացված հայտարարություններ են անում։ Սահմանագծման սահմանազատման աշխատանքների համար գոյություն ունի աշխատանքային խումբ, իդեմս վարչապետ, փոխվարչապետ կոչվածի, որը պաշտոնապես հայտարարում է, որ այսօր դեռևս գործավարական հարցեր են քննարկում և ռեալ որևէ գործողություններ սահմանագծման առումով չի կատարվում և չկա կոնկրետ քարտեզներ։ Այս պայմաններում Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ սահմանագծումը իրականացվելու Տավուշի մարզից, բայց հանձնաժողովի նախագահական կողմից ստեղծված հանձնաժողով։ Գումարած, եթե չեմ սխալվում, Անդրանիկ Քոչարյան կոչեցյալն էր հայտարարել, որ սահմանագծման այդ հատվածում աշխատանքներ իրականացնելու կարծես թե առաջարկություն, թե հանձնարարությունը տրվել է գլխավոր շտաբի պետի կողմից։ Ինձ զարմանք առաջացրեց այդ հարցը, որ գլխավոր շտաբը նույնիսկ չփորձեց հերքել, դա իրապես այդպիսի հարց գոյություն չունի և գլխավոր շտաբը իրավունք էլ չունի նման հայտարարություններ անելու, բայց նրանք չհերքեցին։ Եվ հիմա նույն Նիկոլ Փաշինյանին, որ ասում են, թե սահմանագծում է իրականացում կամ սահմանազատում, որ քարտեզներով, ավելի վտանգավոր հարցադրում են անում։ Նա ասում է, տեղային առանձին հատվածների սահմանագծում են անում։ Տավուշից հանձնվողի մասով, տեսեք, խոսքը այգիների, արոտավայրերի, չգիտեմ, և այլ տարածքների մասին է, թե կոնկրետ բնակավայրերի, գյուղերի հանձնման մասին է, պարոն Պետրոսյան։ Նախ հետևյալը, Տավուշի, թեկուզ արոտավայր, թեկուզ բնակավայր, թեկուզ լեռնային որոշակի հատված, դա առանձին գյուղերի խնդիր չի, դա հայ ժողովրդի, հայոց պետականության խնդիրն է։ Հետևաբար, սա ևս կարծես թե էլի այնպիսի մանիպուլացիա է, որ հարցը սա տեղափոխում է տեղային հատված, իբրև թե սա տեղային հատված է և առանձին բնակավայրերի հողատարածքների մասին է խոսքը։ Այդպես չէ, դա ամբողջ մի Հայաստանի սահմանների մասին է խոսքը։ Կոնկրետ այս գյուղերի վերաբերյալ, որոնց տեղակայման մասին ես բավականին մանրամասն իրազեկված եմ, այդ գյուղերի իրենց պլանավորված գործողությունների արդյունքում այդ գյուղերը ամբողջությամբ հայաթափվել։ Եթե ընդունենք 50-100 մետր հեռավորության վրա թուրքական զորքերը կանգնեն, նույն ոսկեպարի բնակիչներն ասում են, Կիրանցի բնակիչները նաև ասում են, որ որոշակի բարձրունքներ հանկարծ թուրքերը չգրավեն, տեղակայվեն։ Հետևաբար այդպիսի դիրքեր գրավելուց հետո այդտեղ բնակչություն չի կարող լինել։ Սա կարելի է նաև կոչել փափուկ ուժի գործադրում։ Որոշակի դիրքեր գրավելուց հետո նրանք պարբերաբար այնպիսի ճնշումներ կանեն, որ այդ գյուղերը գտնվելով անկլավային վիճակում, արդեն հայտնվել լիարժեք անկլավային, նրանք պարզապես կլքեն իրենց բնակավայրերը։ Երեք վարպետորեն փորձում էր համոզել Նիկոլ Փաշինյանը վերքաբերցիներին, Կիրանցի բնակիչներին և այլն։ Ինչ տրամադրություններ են այնտեղ հենց գյուղացիների մոտ, արդյոք բոլորն են դեմ և չեն ընդունում Նիկոլ Փաշինյանի կոնկրետ դեպքում վարած քաղաքականությունը։ Նախ առաջին հանդիպման ժամանակ նա ժողովրդին սպառնաց և շանտաժի միջոցով գործողություններ կիրառելու հարցադրումներ արեց։ Եթե չտանք պատերազմ է լինելու մի շաբաթից, նա ավելի հեռուն գնաց, ոչ միայն Ադրբեջանի հետ է պատերազմ լինելու, այլև արմավիրի կողմից եւս գուցե թուրքերը հարձակվեն։ Սա լիարժեք սպառնալիք էր հայ ժողովրդի նկատմամբ գործող իշխանությունների կողմից։ Եվ հաստատապես նկատելի է, որ այդ հանդիպումների ընթացքում, տեսեք, արդեն Ադրբեջանի իշխանությունները որևէ հայտարարություններ չեն անում տարածքների վերաբերյալ։ Նրանք լավ հասկանում են, որ այստեղ գործող իշխանությունները առավել լավ են կատարում թուրքական, ադրբեջանական շահերի սպասարկումը, քան իրենք կարող են իրականացնել։ Տեղի բնակչության մասով կան մարդիկ, որոնք բավականին կոշտ դիրքորոշում ունեն, ոչ մի թիզ թշնամուն չհասնելու սկզբունքով։ Մարդիկ կան դեռևս հույս ունեն և կարելի ասել խաբնվում են այս մանիպուլյատիվ գործողությունների մտքերին և հույս ունեն։ Չէ՞ որ նույն վարչապետ Կոչեցյալ ինքն է ասում, ես հույս ունեմ, ես մտածում եմ, ես ձեզ հույս եմ տալի, որ այսպես կլինի, բայց այսպես։ Իրականում բնակչությունը հիմնական մասը դեմ է հողերի որոշակի հանձմանը, դեմ է, որպեսի դիրքերից մեր զինված ուժերը հետ քաշվեն, դեմ են, որպեսի Նիկոլ Փաշինյան կոչվածը հողերի որոշակի ինչ-որ մի փոքր հատվածից կանցնի։
հիմա փորձել են գետի ակունքով որոշել սահմանագծում անելը, բայց որ քարտեզով, որ երկրի։ Նա պնդում է, թե այդ հողերը երբևէ հայկական չեն եղել։ Բնակչությանը հարցրեք, այդ հողերը միշտ էլ հայկական են եղել։ Այդ տարածքում մարդիկ են ապրում, բնակարաններ ունեն, իր բառով ասած այդ բնակարանները կադաստրի թուղթ ունեն, ծնվել են, մեծացել են այնտեղ, ծնողների, հարազատների, զավակների գերեզմաններ կա։ Եվ հիմա նա պնդում է, որ այդ տարածքները պետք է հանձնել։ Գյուղի բնակչությունը ինչ-որ տեղ թեկուզ խապնվելով խապնվում է, բայց հիմնական մասամբ դեմ է այս հարցերի, այսպիսի որոշման ու այսպիսի ձևակերպմանը։ Կարող է մի օր ԿՊ-ն որոշի և հայտարարի, որ հայոց ցեղասպանության զոհերի 1.5 միլիոնը հնարած թիվ է։ Ինչի է Անդրանիկ Քոչյանը բացել այս թեման։ Պանդորայի արկղի բացելու հետ կապված լուրջ համեմատություն է։ Նախ տեսեք, ոչ միայն Անդրանիկ Քոչայրյանը, այլև Սփյուռքի հանձնակատար կոչվածը ևս պնդել է այդ հանգամանքը, որ պետք է 1.5 միլիոն հայերի անուն պարզել, ովքեր են զոհվել ցեղասպանության արդյունքում։ Գիտեք, կասկածի տակ դնելով ցեղասպանությունը, սրանք իրականացում են նույն Նիկոլ Փաշինյանի այն նարատիվները, որը ինքը հայտարարում է, պատմական Հայաստան, թե իրական Հայաստան։ Չմոռանանք Մասիսը փոխելով Արագած լեռով, մեր զինանշանի հետ կապված 4 թագավորությունների նշանը, սկսեցին ծաղրել Արյուսն ու Արծվին։ Սրանք պլանավորված գործողություններ են, և երբևէ հայ ազգը սա չի կարող ընդունել։ Տեսեք, ժամանակին նման քննարկում եղավ նաև Էլդողանի կողմից, առաջարկում էր ստեղծել հանձնաժողով պատմաբանների կողմից, պարզելու և այլն։ Եթե Անդրանիկ Քոչարյանը ուզում է պարզել անուն անառուն, թող նախ միջև հիմա արդեն 4-րդ տարին է լրանում քառորդյա պատերազմից, 44-օրյա ներողություն, 44-օրյա պատերազմից անունները չեն հրապարակվում։ Սա լուրջ ստորություն է իշխանությունների կողմից չհրապարակել հայրենիքի համար զոհված մեր տղաներին, մեր ընկերների անունները։ Եվ հիմա պնդում են, որ պետք է հրապարակել 1.5 միլիոն ցեղասպանված հայի անուն ազգանով։ Անդրանիկ Քոչարյանի խորհուրդ կտայի պատմական այդ անցյալը ուսումնասիրելիս, թող պարզի, քանի տասնյակ հազարավոր հայերի այրեցին եկեղեցիներում, տասնյակ հազարավորի կենդանի թաղեցին, տասնյակ հազարավորների, 100 հազարավորների խաչեցին, այդ թող այդ անձանց հաշվի, որ կիմանա ինչ կան են եղել։ Իրավական և պատմական սկզբունքով երբևէ ցեղասպանության ժամանակ չի հաշվարկվում, թե քանի մարդ է զոհվել։ Լավ, 1.5 միլիոն, 1.7 միլիոն կամ 1.250 միլիոն, ինչ ա փոխվում դրանում։ Գաղափարը ուղղված է ցեղասպանությունը կոնկրետ ազգի, կրոնական առանձնահատկությունների հիման վրա իրականացվող ոչրագործությունն է, որը ուղղված է կոնկրետ ազգի նկատմամբ, այս դեպքում հայի նկատմամբ։ Եթե մենք իրավապահ մարմին ունենայինք Հայաստանում, եթե ունենայինք գլխավոր դատախազ կոչված ոչ թե մի այդ աղջնակ, արդեն Անդրանիկ Քոչարյանը պետք է ձերբակալված լիներ քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածով։ Կոնկրետ հոդված գույությունի, որ քրեական պատասխանատվություն է նախատեսում ցեղասպանությունը կամ մարդկության դեմ ուղված հանցագործությունների ժխտումը, քարոզումը կամ մարդկության դեմ ուղված հանցագործությունների վտանգավորությունը նսեմացնելը։ Նշված հոդվածի 2-րդ մասը նախատեսում է, որ այդ արարքը կատարվում է պաշտոնատար անձի կողմից, և հոդվածով որպես պատիժ նախատեսում է 2-ից 5 տարի ազատազրկում։ Հետևաբար, եթե ունենայինք իրավապահ մարմին, ոչ թե սրանց կամակատարներ, արդեն Անդրանիկ Քոչարյանը կալանքի տակ կլներ։ Խիստ ու կոշտ տեսակետներ կան, որ իշխանությունների վարած քաղաքականությունը մեզ դարձնելու է դեր զորի ճամփորդ։ Սա իրական է, թե այնուամենայնիվ մի քիչ քարոշչական տար է պարունակում իր մեջ։ Գիտեք, եթե մենք վերլուծում ենք սրանց 6 տարվա իշխանության գալը, սա, գիտեք, ցեղասպանություն ոչ միայն ֆիզիկական, այլև մշակույթի ցեղասպանություն ևս իրագործվում է։ Տեսեք, սրանք ցեղասպանությունը իրագործելու համար երկրի անվտանգային համակարգերը ամբողջությամբ կազմակերպում են։ Հարձակում եկեղեցու նկատմամբ, պատմության մշակույթը ոչնչացնելու, երկրի ազգային գենի տեսակը ոչնչացնելու, մշակույթային արժեքները ոչնչացնելու, բանակը կազմակերպելու, որ պաշտպանողականություն մարդը չունենա։ Այս ֆոնով սա իրապես դարձնում է դերձորի ճանապարհ Հայաստանի ճանապարհը, իրապես տանում է ցեղասպանության։
նույն ցեղասպանությունը կարող է իրականացվել փափուկ ուժի գործադրմամբ։ Մենք միշտ ասում ենք, ես ժամանակին ասել եմ, հիմա էլ կրկնեմ, երբեք Ադրբեջանը այս պահին Ադրբեջանի ձեռնտու չի հարձակվել Հայաստանի վրա։ Նրա բոլոր շահերը իրականացվում են գործող իշխանությունների կողմից։ Նա ինչի ավելորդ նյութական կամ մարդկային կորուստներ պետք է ունենա հարձակվելով Հայաստանի վրա։ Ճանապարհները բացելով, թուրքական ապրանքատեսակները լսվելով Հայաստան, Հայաստանի տնտեսությունը կոչնչանա։ Այսինքն հայ ազգի ոչնչացման միջոցը այսօր ավելի շատ ոչ թե ֆիզիկական ուժի գործադրմամբ կիրառվի, այլ փափուկ ուժի գործադրմամբ, ֆինանսների ներդրմամբ։ Դուք սրա համատեքստում տեսեք ինչ է կատարվում։ Սա հայտարարում էր կապանում 5 միլիոն Հայաստանի մասին, չէր ասում հայ ժողովրդի մասին, Հայաստանի բնակչության մասին։ Վաղուց է դա ասել, եւ տեսեք քայլարկալի ինչ է իրականացնում։ Արդեն գրեթե 100,000 Պակիստանից, Ռուսաստանից, Ուկրաինայից, այո, իհարկե, արդեն գրեթե 100,000 տարբեր թվեր են պատտվում, որ հնդիկներ, պակիստանցիներ, պարսիկներ լցված են Հայաստանում։ Այն տեսակը, որ եվրոպական տեսակ կարելի է համարել ուկրաինական կամ ռուսական ներհոսքը Հայաստան, դա արդեն օգնուտ է երկրի տնտեսությանը։ Բայց սրանք այն խավն են, որոնք իրենց երկրում ապրելու ունակություն չունեն, գաղթում են այլ երկրներ աշխատելու։ Գրեթե 100,000։ Եվ ավելի վտանգավորը դուք տեսեք ինչ կատարվեց, չէ՞, որ անգլիական Թայս լրատվականը, եթե չեմ սխալում, հրապարակեց, որ Անգլիայում, մեծ Բրիտանիայում քննարկվում է ապուրինի ներգաղթյալներին տեղափոխել այլ երկրներ։ Եվ Հայաստանի հետ քննարկումը այդպեսին եղել է, առաջարկել են 290 միլիոն, եթե չեմ սխալում, ֆունտ ստերլինգ, նրանց տեղափոխել Հայաստան։ Բնականաբար այդ ներգաղթարները ուղարկելով Հայաստան, նրանք Հայաստանից դուրս չեն գալու էլ։ Նույն Մեծ Բրիտանիայի դատական համակարգը նրանց ապաստան չի տալու, եւ ապաստան չտալու պայմանով նրանք մնալու են Հայաստանում։ Եվ այստեղ ինչ քանակի մասին է խոսքը, ոչ ոք չգիտի։ Սա եւս ցեղասպանություն է։ Ցեղասպանություն է հային Հայաստանից դուրս մղելու, դուրս վռնդելու ձևով։ ԿՊ-ն ավելի խստացնելու է բռնաճնշումները անդիմադիրներին, համախմբման կոչ եմ անում։ Սա Հայկ Մարությանն է ասել։ Քաղաք ակտիվիստ Սամվել Վարդանյանի նկատմամբ պետք հոշտանգումների դեպքով պայմանավորված երկրի կարծիքն ու դիրքորոշումն է արտահայտել։ Կա ինչ-որ բան, որ խանգարում է, օրինակ, ձեզ ոչ խորհրդարանական անդիմադիր ուժերից սեղմել մեկնված ձեռքը։ Մենք որպես անհատ գործիչներ, որպես առանցին կազմակերպությունների անդամներ պատրաստ ենք յուրաքանչյուր ազգային ուժի ձեռքը սեղմել։ Միայն թե համոզված լինենք, որ նա ազգային է եւ չի կատարում ինչ-որ մի սորոսական կամ ինչ-որ մի այլ երկրի կամ ակատարչի հանդիսանում եւ դրա շահերը այստեղ չի պաշտպանում։ Տեսեք, մենք նորից մի դեպք ունենալով Առորիայում, արդեն բոլորը սևեռվեցինք այդ ուղությամբ, որ իրավապահ համակարգը բռնաճնշումները իրականացնում անդիմադիր գործիչների նկատմամբ։ Բայց մոռացանք արդեն, որ թե կորուստ ծնողների նկատմամբ ինչպիսի ցինիկ լկտի բռնություն կիրառվեց։ Զոհվածի մորը ոտքերի ձեռքերից բռնացնել տեցին ասֆալտին, եւ քրեական վարույթը կարճվեց իբրև թե շատ ծիծաղելի հիմքով, իբրև թե չեն կարողացել նույնացնել ոստիկաններին։ Եվ հիմա Սամվել Վարդանյանի հետ կապված դեպքը, որը իրոք իրենց բառով ասած աննախադեպ է, ոստիկանության մեքենայում ձեռնաշխտաներով գտնվող անձին ոստիկանները դուրս են գալի մեքենայից իբրև թե բնական պահանջներ եւ այլն, երեք դիմակավորված անձ դուրս են բերում այդ տղային ծեցում խոշտանգում։ Սա նույնն է, որ այդ հանցագործները, չգիտեմ նրանք ոստիկանության ծառայող են դիմակավորվեցները թե ոչ, սա նույնն է, որ մտնեն ոստիկանության շենք եւ ոստիկանության շենքում անազատության մեջ գտնվող անձի նկատմամբ բռնություն կիրառեն, որտեղ ոստիկանության մեքենան եւս ոստիկանության իրավազորության տակ գտնվող տարածք է եւ այնտեղ գտնվող անձի ոչ միայն փախուստը պետք է կանխել, այլեւ նրան վտանգ սպառնացող բոլոր գործողությունները պետք է կանխեին։ Սա աննախադեպ իրավիճակ էր, որ իրականացվեց Հայաստանի իրականության մեջ, եւ ամեն մի դեպքով մենք սկսում ենք բարձրաձայնել եւ ուշադրությունները մեր սևեռել կոնկրետ դեպքի վրա։ Իհարկե սա անընդունելի է, ես իմ անցած ամբողջ փորձի ընթացքում նման դեպք չեմ վերհիշում, որ իրականացված լինի, բայց հույս դնել այսօր իրավապահ մարմինների վրա եւ մտածել, որ նրանք կարող են ազգին նվիրյալ որոշակի գործողություններ կատարել, դա մի ամտություն կլինի։ Բացի այդ, իրավապահ մարմինների գործունեությունը այսօր բացառապես ուղղված է կոնկրետ ընդդիմադիրների ուղղությամբ,
նրանց ամբողջ պոտենցիալը, ֆինանսական, ֆիզիկական, ներուժը ուղղված է հակաիշխանական գործունեություն ծավալող յուրաքանչյուր անձի նկատմամբ։ Իսկ դուք ճիշտ նկատեցիք, որ արդեն բավականին շատ են այդ ուժերը, արտախորհրդարանական ուժերը շատ-շատ են, բայց միավորման եզր կարծես թե չի ստացվում։ Մենք, որ ես ներկայացում եմ Պայեստազորի սպաների շարժումը, ինչպես նաև հանդիսանում եմ Ծայր հայրենաց մտավորականների նախաձեռնության խորհրդի անդամ, մենք պատրաստ ենք ամեն մի հայրենանվեր կուսակցության, կազմակերպության անհատ անձի ձեռքը սեղմել, եթե նրանք գործում են ընդդեմ Նիկոլի, ընդդեմ այս իշխանությունների, որովհետև արդեն միշտ ասում ենք, որ դանակը ոսկորին է ասել, հավատացեք, դանակը ոսկորն է անցել։ Եթե միշտ ասում ենք, որ երկիրը հասել է անդունդի, եզրին կամ ընկերոջ է արդեն անդունդը, այդ անդունդը գնալով ավելի է խորանում։ Եթե մենք ժամանակին ասում ենք Արցախը փրկենք, հիմա մտածում ենք Հայաստանը փրկենք։ Շատ խոր է, ծանր վիճակում է երկիրը եւ պետք է դա յուրաքանչյուր հասկանա։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից օգտվեց Թաթուլ Պետրոսյանը, մենք կհանդիպենք ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։